13-րդ հանրապետության էկոնոմիկայի նախարարի։ Այսինքն դուք մինչև էլ ոչ լեգիտիմ նախարար եք։ Ոչ, երրորդ հանրապետության լեգիտիմ էկոնոմիկայի նախարարն է, հիմա չորրորդ Այսինքն հիմա ինչ կառավարություն փոխվի, գալու է Հայաստանի չորրորդ, հինգերորդ նոր Ոչ, չորրորդ, չորրորդ, արդեն չորրորդ։ Մնալու ենք չորրորդի վրա։ Հարգելի լրագրողներ ջան։ Նախարար եք, թե երրորդ։ Չեք լսել վարչապետի ելույթը։ Եթե լսել եք, այնտեղ ամեն ինչ շատ պարզ ասվեց, Ժորժ ջան։ Ենթադրում եմ նաև կարող եք սղագրել, նորից ընթերցել, շնորհակալություն։ Մենք հռչակագիր ենք ընդունել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերջի համաժողովով, էդ էլ խնդրում եմ կարդացեք։ Հիմա մենք չորրորդ հանրապետության քաղաքացիներ ենք, հա, փաստորեն։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, ժողովուրդ ջան։ Երրորդը չկա փաստորեն։ Պարոն Թորոսյան, երբ կաթողիկոսի աշխարհի կանոնով է դիմում Նիկոլ Փաշինյանը, տեսանք ընդդիմությունը դարձյալ հարվածում էր սեղաններին եւ ի պատասխան կարծես ՔՊԱ-ական պատգամավորներն էլ ծափերով էին, ծափահարում էին։ Նորմալ է, երբ վարչապետը ԱԺ ամբիոնից կաթողիկոսին աշխարհի կանոնով է դիմում։ Մենք կարծես թե կաթողիկոս, եթե նկատի ունենք Կտրիչ Ներսիսյանին, մի քիչ շտապում ենք եւ Ինչ ժամկետներում է նախատեսվում հեռացումը, ինչպես նշված է կառավարության ծրագրում, կաթողիկոսի հեռացումը։ Ժորժ ջան, լսում եք։ Դու անցի, որ մենք էլ անցնենք։ Հստակ ժամկետներ չեն նշվել։ Ոնց որ լսած չլինեք բանը, սրա ելույթը վարչապետի։ Պարոն Քոչարյան, օրինակ դուք գիտեք երբ է նախատեսվում։ Կմոտենաս ինձ։ Քո հարցերով, բայց ոլորտային։